Շնորհակալ եմ, ողջունում ձեզ։ Ուրեմն մի քանի կարևոր ուղղությունների մասին խոսեմ, գործընկերս խոսեց հունականության համակարգության դեմ ծավալվող ռազմական գործողությունների, և այս ամենը բնականաբար կապվում քաղաքական գործընթացների հետ։ Մենք գիտենք, որ փետրվարի վերջից Սիրիայում հաստատվել է այսպես կոչված հրադադարի ռեժիմ, որը ուրեմն փաստացի օգտագործվեց ուրեմն մի շարք սիրիական հակակառավարական, այդ թվում ծայրահեղական կառույցների կողմից համալրվելու և ուրեմն նոր գրոմներ, նոր հարձակումներ, ռազմագործողություններ կազմակերպելու, հատկապես Սիրիայի հյուսում։ Եթե շատ կարճ գնահատեմ հրադադարի ռեժիմը, այն չի գործում բացառապես և հիմնականում Սիրիայի հյուսիսային շրջաններում, հատկապես Ալեպի նահանգում, մասամբ Լատակիայում։ Որոշակի առումով այս հրադադարի ռեժիմը շարունակում է գործել երկրի կենտրոնում, մայրաքաղաք Դամասկոսում և այլն։ Հիմա կենտրոնանում ենք Ալեպի վրա, քանի որ այսօր ռազմական գործողությունների մեզ համար հատկապես կարևոր ռազմական գործողությունների տիրախ դարձել է հենց այս նահանգը։ Ինչու և ինչ է իրականում կատարվում Ալեպում։ Տեսեք, հրադադարի ռեժիմի հաստատումից հետո կարծես թե հակահաբեկչական մղող, պայքար մղող և արևմտյան կոալիցիան և ռուսական օդուժի մնացած հատվածը, որը մնացել էր մարտի կեսերից հետո, կենտրոնացան իսկ հիմնականում իսկնական պետություն կազմակերպության դեմ իրականացող պայքարի դեմ։ Իսկ ճապոնական նուսրա կառույցը և նրա այս կառույցի դեպ ասոցացված է մի շարք այսպես ոչ չափավոր ընդդիմություն համարվող ուրեմն հակակառավարական խմբավորումների հետ, որոնք ի դեպ դերակատարություն ունեն նաև ժնևյան գործընթացում։ Օգտվելով այդ իրողություններից, որ այս կառույցի դեմ չի իրականացվում պայքար, լուրջ համալրում տեղունեցով, հատկապես Թուրքիայի տարածքից։ Ռուսական օդուժը, որ այդ տարածքում գործողություններ չէ իրականացնում, այսինքն մինչև զինադադարը հիմնականում հենց ռուսական օդուժն էր զսպում համալրման գործողությունները, ըստ էության անգործության էր մատնում էր և օգտվեցին այս իրավիճակից։ Հազարավոր զինյալներ և բավականին լուրջ սպառազինություն ընդամենը 1-2 ամսվա ընթացքում Թուրքիայի տարածքից անցավ Սիրիայի հյուսիս և բաժին ազավ ինչպես ճապատալ նուսրային, այնպես էլ ուրեմն որոշ սիրական հակառավարական խմբավորումներ։ Հենց այս համատեքստում է, որ ակտիվացան ռազմական գործողությունները Ալեպում։ Տեսեք, ինչ է այսօր կատարվում, հատկապես վերջին 10-15 օրվա ընթացքում ակտիվ ռազմական գործողություններ են ընթանում Սիրիայում, Ալեպում քրդաբնակ շրջանների դեմ, այս նշածած կառույցների կողմից, և ինչպես գիտենք, ռմբակոծվում է նաև ուրեմն հայկական որոշ թաղամասեր, հայաբնակ թաղամասեր։ Այստեղ պարզ է, որ առկա է թուրքական ձեռագիրը և ուրեմն այս գործողությունները և այս խմբավորումները գործում են հստակ Թուրքիայի ուղղորդման։ Եթե մենք նայում ենք, ինչու պետք է ճապոնական նուսրան, որը համարվում է Իսլամական պետության մրցակիցը, հարձակում իրականացնի, ենթադրենք քրդական կառույցների դեմ, որոնք գործում են Իսլամական պետության դեմ, կամ ինչու պետք է նույն կառույցը ռազմական գործողությունը իրականացնի սիրական բանակային խմբավորումների, ստորաբաժանների դեմ, որոնք կրում են Իսլամական պետության դեմ, չէ՞ որ սրանք ի վերջո և գաղափարական և նաև ռազմական տեսանկյունից մրցակիցներ են։ Ամբողջ խնդիրն այն է, որ այս ծայրահեղական խմբավորումները չեն ցանկանում, որպեսզի Իսլամական պետություն կառույցը, եթե չասենք ուրեմն իսպար վերանա կամ հեռանա Սիրիայից, այլ գոնե ձգտում է նրան, որպեսզի որոշակյորեն պահպանի իր դիրքերը, որտեղ ամբողջ աշխարհի ուշադրությունը այսօր կենտրոնացած է հենց Իսլամական պետության դեմ, իսկ այս կառույցները օգտվելով ստեղծված իրավիճակից սեփական շահերն են հետապնդում։ Հիմա, ինչպես նշեցի, և կարևոր է նրանում, որ եթե Իսլամական պետության դեմ ի վերջո տարվի հաղթանակ կամ Ռակայում Ռական ազատագրվի և առհասարակ կառույցը ուրեմն նահանջի Սիրիայի տարածքից դեպի Իրաք, պարզ է, որ բոլորը կենտրոնանալու են հենց ճապոնական նուսրայի, Ալ-Կաիդայի այս ճյուղավորման դեմ պայքարում։ Այդ իսկ պատճառով հիմա այս կառույցը
հետապնդելով սեփական նպատակները, այսինքն մի կողմից մարտնչելով Հալեպում, Սիրիայի հյուսիսում առանձին բնակավայրերի համար, նաև Թուրքիայի ուղղությամբ իրականացնում է որոշակի թուրքական ծրագրեր։ Շեխ Մաքսուդ թաղամաս կա քրդական, որտեղ Հալեպում, որը ավանդական քրդական թաղամաս է և բավական լուրջ դիրքեր ունեցել այսօր քրդերը, մշտապես քրդերը այս թաղամասում, մինչդեռ վերջին մեկ շաբաթվա ընթացքում ակնհայտորեն զիջեցին։ Հայաբնակ թաղամասերի ռմբակոծման մասին ես խոսեցի, հատկապես հունիսի սկզբին, մայիսի վերջին հունիսի սկզբին ակնհայտորեն ակտիվացան այս շրջանների ռմբակոծություն ցավոք, նաև մենք ևս ունեցան կորուստներ մեր համայնքը և մարդկային տեսանկյունից և նյութական տեսանկյունից։ Ի դեպ, ցավոք պետք է նշենք, որ երեք նահատակվել է նաև Հալելեպի հայկական թաղամասերի ինքնապաշտպանությունը համակարգող դաշնակցական գործիչը Ռաֆի Չարչյան, եթե չեմ սխալվում ազգանունը, դաշնակցական գործիչը։ Այսինքն այս ամենը խոսում է այն մասին, որ այսօր հատկապես Սիրիայի հյուսիսում լուրջ գործընթացներ են իրականացվում։ Եվ թերևս հենց այս համատեքստում է, որ երկու օր առաջ էլ տեղի ունեցավ Իրանում Սիրիայի Ռուսաստանի և Իրանի պաշտպանության նախարարների հանդիպում, որը արդեն հիմնականում ես կարծում եմ, որ այս հանդիպման նպատակը հենց հիմնականում Սիրիայի հյուսիսային հանդիպում հետագա ծրագրերի հետ է կապված, այսինքն ակնհայտ է, որ այս շրջանը շատ կարևոր է նաև վարչակարգի և նրա դաշնակիցների համար, և հիմնական զարգացումները հետագայում կենտրոնանալու են հենց այս տարածաշրջանում։